Աննա Հակոբյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի հարցի հետ կապված կուզենք լսել ձեր տեսակետը, բայց սկսենք վերջից։ Ահազանգ էի հնչեցրել, որ Հայաստանում տեխնո երաժշտության այսպես փառատոն ֆեստիվալ, չգիտեմ ինչպես անվանենք, այդ ամեն ինչն է տեղի ունենալու, որին նաև թուրք դիջեյներ են մասնակցություն ունենալու, բայց խնդրեմ ևս մեկ անգամ, ես գիտեմ, որ գրառման պատճառով ձեր Facebook-յան էջը արգելափակվածը, պետք է ևս մեկ անգամ խնդրեմ ներկայացնեք ինչի մասին է խոսքը, ինչ մանրամասն կարող եք հայտնել, համեցեք։ Շնորհակալություն։ Ես ճիշտն ասած ընդամենը 3 իմացա այդ սարսափելի իրադարձության մասին, ինչու եմ ասում սարսափելի, որովհետև տեսեք, փաստորեն ավելի քան 1 ամիս այդ ուղղությամբ աշխատանքներ են տանում կազմակերպիչները, իսկ կազմակերպիչների անունները գնում հասնում են մինչև վարչապետի տիկին Աննա Հակոբյան և ինչ-որ ոման DJ Edo, այսպես կոչված, որը կարծես վարչապետի մտերիմ շրջապատից է կամ աշխատակազմում և այլն։ Ինչ է տեղի ունենում։ Հայաստանում այսօր, հենց այսօր, սեպտեմբերի 10-ին մեկնարկում է երրորդ տեխնո երաժշտության փառատոն։ Եթե հետևում ես զուտ այդ փառատոնի կայքի նրանց հայտարարություններին, ծայրից ծայր, սա, այսպես ասենք, ռոբոտացման և սատանայական երաժշտության քարոշչություն է։ Ես տեխնո երաժշտության դեմ որևէ բան չունեմ ասելու, որովհետև երաժշտության յուրաքանչյուր տեսակ ունի իր հետևորդները և մարդիկ, որոնք դա լսում են կամ սիրում են, բայց տվյալ դեպքում այդ փառատոնի մասին է խոսքը, տվյալ դեպքում, երբ որ լսում ես, թե ինչ երաժշտություն է լինելու այսօրվանի սեպտեմբերի 10-ից մինչև 12-ը ներառյալ, ամբողջությամբ սատանայական, այսպես ինչ-որ անհասկանալի ոռնոցներ և այլն, և այլն։ Գումարած դրան, դա տեղի է ունենալու Արագածոտնի մարզի, Արագած լեռան փեշին, օրգով և տեղեր գյուղերի մեջտեղում Փարիս Հերունու, հայտնի գիտնական Փարիս Հերունու գիտական կենտրոնի տարածքում։ Ինչ կենտրոնի մասին է խոսքը։ Փարիս Հերունին ում անունը համաշխարհային գիտական ատյաններում բավական մեծ տեղ է զբաղեցնում, հարգալից տեղ է զբաղեցնում, Փարիս Հերունին բազմաթիվ մեծ հայտնագործություններ է արել և Հայաստանում ժամանակին, երբ 80-ականներին նրան բազմիցս առաջարկել են, որ իր հայտնագործությունը հայտնի հզոր աստղադիտակը տեղադրի կառուցի Ղրիմում, Ռուսաստանի կամ Ուկրաինայի տարածքում, Հերունին մերժել է և հասել նրան, որ դա անպայման կառուցվի Հայաստանի տարածքում Արագած լեռան փեշին։ Դա կառուցվել է օրգով և տեղեր գյուղերի մոտ և բավական մեծ հրճակ ունեցող աշխարհում այդպիսի կառույցներ, այդպիսի աստղադիտակներ շատ քիչ կան, մի քանի հատ, 3 թե 4 հատ, որոնցից մեկը Հայաստանում է։ Եվ այդ աստղադիտակը ոչ միայն հնարավորություն ունի և անում է ուսումնասիրել տիեզերական այսպես իրողությունները, այլև նաև ռազմական նշանակություն ունի։ Այս աստղադիտակով փաստացի, ինչպես դա ասաց օրինակ Արևիկ Սարգսյանը, որը ևս այդ ոլորտի պրոֆեսորներից է, հնարավոր է ամբողջությամբ բացահայտել և տեսնել օրինակ թշնամու ԱԹՍ-ների տեղաշարժը։ Ասածս այն է, որ սա նաև բացի գիտական նշանակությունից նաև ունի ռազմավարական և ռազմական կարևոր նշանակություն։ Չնայած դրան, այս աստղադիտակի մոտ և դիտակի վրա, պատկերացրեք, պիտի համերգ տան և էրոտիկ պարեր պարեն նաև դրսից եկած մարդիկ։ Ըստ այդ փառատոնի կազմակերպիչների կայքում դրած հրապարակման 5000-ից ավել մարդ պիտի գա այսօր սեպտեմբերի 10-ին։ Ոչ միայն Հայաստանից, այլև դրսից, տարբեր երկրներից, այդ թվում Թուրքիայից։ Եվ աստղադիտակի մասին տեղեկատվության մեջ իրենք նշել են, որ դա հնացած հին 80-ականների ռոմանտիզմի ժամանակներում ստեղծված ինչ-որ մի սարք է, որը իրենից ոչինչ չի ներկայացնում։ Այսինքն, այս
չասեմ միջազգային, բայց դրսի կազմակերպությունը, որը զբաղված է տեխնոերաժշտության քարոշչությամբ, եւ Հայաստանի կառավարությունը, որովհետեւ առանց Հայաստանի կառավարության թույլտվության չէին կարող ռազմավարական օբյեկտում, դա փակ օբյեկտ է, դա հսկվում է, զինված հսկում են պահակները, 2000-ականներից դադարել է գործել, որովհետև պետությունը այսպես նպատակահարմար չի համարել հսկայական գումարներ ծախսել գիտական նշանակության այդ կառույցի համար, բայց անկախ նրանից, որ դադարել է գործել, զինված հսկողությունը իրականացվում կառույցի տարածքի շուրջը։ Հիմա փաստորեն Հայաստանի կառավարությունը թույլ տվություն է տվել, որ դա օգտագործեն դրսից եկած ինչ որ եւ ներսի ինչ որ անհայտ, անհասկանալի մարդիկ, ասում են, որ դրանք հիմնականում ԼԳԲՏ-ների եւ այլն այդ շեղված մարդկանց հետ են կապված։ Եվ հիմա այդ աստղադիտակի վրա փաստացի պիտի երկեն, պարեն, ինչ որ ստրիպտիզ պարեր պարեն եւ այլն։ Հարևան գյուղերի բնակիչները նկատել են նույնիսկ այդտեղ ձոր կա, ձորում նկատել են բողոքեին, այո, բողոքեին արել եւ նշել էին, որ նկատել են մեր աղջիկների, մեր տղաների միմյանց հետ, հասկանում եք ինչ կարգավիճակում, նկատել են նույնիսկ, որ հա կողքը տեղերի կամ ինչպես ընդունված է ասել դղերի եկեղեցում այս այլասերվացները փորձել են իրենց չգիտեմ ինչ այլասերություններ անել, այսինքն հասկանում եք, այս ամբողջ բարոյազրկումը հասել է այն աստիճանի, որ Հայաստանի եւ դրսի այլասերված շեղված կենթանիները մեր հայ քրիստոնեական եկեղեցում փորձում են իրենց անասնական պահանջները բավարարել։ Գումարած նաեւ գիտական կենտրոնը փաստորեն վերածել անասնագոմի։ Այդ տարածքում կան բազմաթիվ շինություններ, երկաթե կոնստրուկցիաներ, որոնք սկսել են կտրել, ինչ որ ամեն մեկը ինչ որ մի բանի վերածել, այնտեղ ճամբար են սարքում, հասկանում եք այդ ճամբարում ինչ պիտի անեն 3 օրվա ընթացքում։ Տեղեր եւ օրգով գյուղերի բնակիչները բողոքել են հատկապես նրա համար, որ սեպտեմբերի 11-ին եւ 12-ին հայ եկեղեցական օրացույցով սեպտեմբերի 11-ին խաչվերած կամ սփխեչն է, խաչվերած տոնն է, իսկ սեպտեմբերի 13-ին արդեն ներողություն, 11-ին խաչվերած տոնն է, 12-ին մեռելոցն է, եւ պատկերացնում եք խաչվերած տոնին, սփխեչին կամ հաջորդ օրը մեռելոցին, սրանք պիտի բարձր երաժշտություն միացնեն այդ տարածքում եւ այսպես անասնական ինչ որ աղմուկ անեն, իրենց բարերով ասած ցկցքան։ Եվ տեղացիների դժգոհությունը սա է, որ այդ մարդիկ չեն հարգում մահացած մարդկանց հիշատակը եւ այն պահերին, այն ժամերին, երբ որ եկեղեցում արարողություն է, մեռել մահացածների հիշատակի արարողություն է կամ խաչվերած տոնն է, այս մարդիկ պիտի սատանայական երաժշտություն հնչեցնեն։ Ես ցավոք սրտի պիտի ասեմ, որ տեղացիները այդպես շատ սկզբունքային, ինչքան որ ես եմ ստացել տեղեկությունները, շատ սկզբունքային չեն գնացել մինչև վերջ եւ համաձայնության են եկել կազմակերպիչների հետ, որ նրանք շատ բարձր երաժշտություն չեն միացնի, որ նրանք չեն խանգարի խաչվերած տոնի կամ մեռելոցի արարողություններին եւ իրենց միջոցառումները կանեն։ Այսինքն ցավոք սրտի կներեք, ցավոք սրտի խնդիրը այստեղ միայն այն չի, որ իրենք բարձր երաժշտություն պիտի հնչեցնեն եւ խանգարեն գյուղացիներին, բա այն, որ այդ մարդիկ իրենց մեր աղջիկներով ու մեր տղաներով, իրենց համասեռամոլներով, ասում են նույնիսկ այնտեղ ներարկիչներով մարդիկ են եւ անընդհատ այդ տարածքում ներարկիչներ եւ պահպանակներ են հայտնվում, այսինքն այդ ամեն ինչը ոչինչ, որ պիտի տարածքը այլասերվի եւ այդ մարդկանց ի վերջո վաղը մյուս օրը, երբ որ դրան գնան, այդ տարածքի գյուղացիներն են, որ գյուղացիների երեխաներն են, որ այդ ամեն ինչը տեսնելու են, նրանց թողած հետքերը, դրանք ոչինչ, կարեւորը որ նրանց բարձր երաժշտությունը չխանգարի։ Ցավոք սրտի սա է եւ ես հույս ունեմ, որ ի վերջո մեր հայրենակիցները լինեն օրգով եւ տեղեր գյուղերի բնակիչները, թե ընդհանրապես Երևանից, Արագածոտնի մարզից, տարբեր տեղերից մեր հայրենակիցները ի վերջո կհասկանան, որ սա միայն բարձր երաժշտության խնդիր չի, սա բարոյականության, ազգային արժեքների, քրիստոնեական եկեղեցու խնդիր է եւ նաեւ Պարիս Հերունու այս աստղադիտակը պահպանելը
անչափ կարևոր անվտանգային հարց է։ Դուք ձեր խոսքի սկզբում ասացիք Աննա Հակոբյանի, այսպես անունն է տվեցիք, ի՞նչ կապ ունի ինքը, դուք ի՞նչ տեղեկություններ ունեք։ Իմ տեղեկություններով եւ նաեւ բազմաթիվ լրատվամիջոցներում է այդ մասին գրվել, որ նա անմիջական կապ ունի կազմակերպիչների հետ։ Այսինքն կազմակերպիչներից կամ կազմակերպիչներից մեկն է կամ հովանավոր է կազմակերպիչներին։ Հիմա